Պարոն Մովսիսյան, արդեն հաստացի դուք մասնակցում եք մրցույթին։ Երկու օր ինչ արդեն գրանցվեցի որպես մասնակից եւ դրամադրված եմ արդեն եւ դրամադրությամբ սպասում եմ արդյունքներին, զրույցներին, արդյունքներին, տեսնենք ինչ է ստացվում։ Ինտրիգը դեռ պահում է, թե ովքեր են մասնակիցները եւ հաստորեն դեռ մամուլում որոշակի անուններ չկան։ Դե ինչ որ անուններ իհայտ կան վաղը վերջի օրն արդեն, վաղը կհայտարարվի ամբողջ ցուցակը, այն ինչ որ այսօր պարզ է մոտավորապես, ինձ ուրախացնում է, որտեվ բոլորն էլ ինձ լավ ընկերներ են, լավ գործընկերներ են եւ կարծում եմ, որ հետաքրքիր մրցույթ կլինի, որտեւ բոլորն էլ լավ մտքեր ունեն երևի։ Ավելի որոշակի անուններ կարող եք տալ։ Գիտեք, քանի չի հայտարարվել, ավելի լավ է սպասենք հայտարարությանը, բայց ես ունեմ իմ անձնական, այսպես ասած, վերաբերմունքը բոլորին, որոնց ցանկանում եմ հաջողություն, ինչպես ինձ, բայց ես լծված եմ մի մտքով, որ անպայման հաղթելու եմ եւ երևի պետք է ձգտեմ դրան, եւ այդ հաղթելը եկելա վստահությունը այդ հաղթանակ եկելա նրանից, որ ժողովրդի պահանջը կա։ Ես շատ զանգեր եմ ստանում նամակագրություն եւ Facebook-ով, որ ինձ վստահում են։ Ամեկ պլյուսի երևի կենսագրությունն է ստիպում ժողովրդին նաեւ։ Ես չէի ուզենա, որ որևէ մեկ անցներ այն ճանապարհով, որով անցավ այս տարիների ընթացքում ամեկը, ամեկ պլյուսը։ Իսկ սկզբանե ամեկ, հետո ամեկ պլյուս։ Դա էլ էր պատճառ, որ դարձավ ամեկ պլյուս, պատճառը նա էր, որ 95 թվականին էլ ստիպված էինք կես տարով կանգնել, կոնֆլիկտային սիտուացիա հարցեր կար, եւ 2002 թվականին մեր սիրելի ճակերտներով նախագահ Ռոբերտ Քոչարյանի թեթև ձեռքով փակված ամեկ պլյուսը, որը ժողովրդի համար դարձել էր ինֆորմացիայի լուրջ աղբյուր, եւ մնացած տարիները, տառապանքի տարիները, որը ամեկը, որ տառապել այդ տարիների ընթացքում, չէի ցանկանա որևէ մեկը տենց բան տեսներ, եւ կուզենայի բոլորին մաղթել հանգիստ աշխատանք, հավատարիմ մնան իրենց պրոֆեսիային, մասնագիտությանը, հավատարիմ մնան ժուրնալիստիկայի չգրված եւ գրված օրենքներին։ Կան որոշակի խոսակցություններ, որ Տիգրան Հակոբյանը եւս ներկայացրել է իր տեղնացությունը։ Եթե դա այդպես է, չնայած ես դրան մի քիչ չեմ հավատում, որտեւ Տիգրանը Հակոբյան զբաղեցնում է շատ հետաքրքիր եւ իրան հետարքրող պաշտոն, եւ չգիտեմ, սպասենք վաղվան։ Այսքան դա ասեք ուսների առաջ։ Առայժմ ես տենց եմ համարում։ Իսկ եթե մասնակցում ա, ես միայն ուրախ եմ, որ եւս մի ընկեր էլ կավելանա մեր պայքարի մեջ։ Ինչպիսի ծրագրեր կլինեն, եթե հաղթեք։ Ծրագրերը ես հիմա իհարկե ճակերտները եւ ինչ եմ կարող բացել, որտեւ դեռ մրցույթը չի ավարտվել։ Հիմնական սկզբունքը նա է, որ հարկավոր է միախմբել կոլեկտիվը եւ եղած արդեն H1 հասկացողության վրա ավելանա հասկացողություն հանրային ծառայություն, որը անհրաժեշտ է ժողովրդին այս խառը իրավիճակի մեջ, երբ որ մոնոպոլիզացված ինչ-որ տարբեր խմբավորումներ եւ դաշտեր են գործում, հ1-ը պետք է իր դեմքը ունենա եւ իր դեմքը ցույց տա։ Հակառակ դեպքում նորից կունենանք այն, ինչ որ ունեցել ենք վերջի 20 տարին։ Տվել էիք հարցազրույց եւ ասել էիք, որ եթե հանրային է, այսինքն հ1-ը, դա ձեր հայական տունն է, ապա ամ1-ը ձեր զավակը, ձեր զավակի ապագան ինչպիսին եք տեսնում։ Զավակս մեծացել է, ես նորից կրկնվում եմ,
սկսած 91 թվականից որպես ծնող աշխատել եմ դաստիարակել, կանգնացնել ոտքի, ձերքը բռնած գնալ առաջ, հասել ենք ինչ-որ կետի, կա ժողովրդի վստահություն, կա ժողովրդի սեր դեպի ամեկ պլյուս, կա ժողովրդի հավատը դեպի ամեկ պլյուս, և եկավ մի շրջան, որ ես հասկացա, որ մենք ունենք բավականի լուրջ թիմ, որը ինքնուրույն կարողանում աշխատի, և ես էլ քանի որ որպես պրոֆեսիոնալ շատ եմ սիրում այս գործը, և եղավ այս հնարավորությունը, ես որոշեցի ինչ որ մի նոր գործ նորից սկսեմ։ Առաջի քայլերը ամեն դեպքում որը կլինեն։ Առաջի քայլը մերվել կոլեկտիվի հետ մեկի։ Միմյանց հարգենք, մի ընտանիքի նման աշխատենք։